Մաթեոս Սասադրյան. Այս անուն ազգանունը չէր ինե ծանոթ, իսկ պատճառն էլ այն է, որ նա 7-րդ և 8-րդ գումարման խորհրդարանի ամենաչխոսքան պատգամավորներից է։ Սակայն տեղն եկած ժամանակ աչքի ընկնում խորհրդարանում կռիվներին մասնակցելով կամ ամբիոնից հոխորտալով։ Այսպիսով ինչ է հայտնի Մաթեոս Սասադրյանի մասին, նա 7-րդ գումարման խորհրդարանում պատգամավոր էր դարձել Արագածոտնի մարզից, իսկ այս անգամ քաղաքացիական պայմանագրի ցուցակով։ Նկատենք, նա քաղաքացիական պայմանագիր խմբակցության այն պատգամավորներից է, որ 100,000 դրամ բնակվարձի փոխհատուցում է ստանում, սակայն վերջինիս ունեցվածքի և գույքի հայտարարագիրը բավական խոսուն է։ Պատգամավոր Մաթեոս Սասադրյանը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով ներկայացրած հայտարարագրի համաձայն ունի 5 հողամաս Արագածոտի մարզի Ապարան համայնքում, հողին ամրակցված այլ անշարժ գույք, ավտոտնակ և նոր կառուցված ինքնակամ կառույց։ Բացի այս, պատգամավորն ունի նաև 2007 թվականի թողարկման ՈՒԱԶ և 2019 թվականի Toyota Magnus-ի ավտոմեքենաներ։ Հայտարարագիրը ներկայացնելու պահին Սասադրյանը բանկում ունեցել է 258,000 դրամ, իսկ կանխիկ 1,500,000 դրամ, եկամուտն էլ կազմել է պատգամավորական աշխատավարձը 7 միլիոն դրամ և փոխառություն ստացված բանկից 389,000 դրամի չափով։